Պարոն Առաքելյան, Իրանի արտգործնախարարը Հայաստանում է, նախատեսված է նաև կապանում հյուպատոսության բացումը, բայց մինչ այդ նա Հայաստանի արտգործնախարարի հետ հանդիպմանը վերահաստատեց Իրանի դիրքորոշումը Հայաստանի սահմանների հետ կապված, ընդհանրապես մեր տարածաշրջանում սահմանների փոփոխության անընդունելիության հետ կապված եւ այլ մի շարք հայտարարություններ արեց։ Կխնդրեի դուք ուղերձներին անդրադառնայիք այդ հայտարարությունները եւ ընդհանուր առմամբ IT այս ժամանակահատվածը ինչով է պայմանավորված։ Դե վերջի շրջանում տեսնենք, որ տարածաշրջանում ինչ իրավիճակ է եւ նախարարը փորձել է մի ժամկետից ավելի շուտ, նախատեսվածից ավելի շուտ այցելի Հայաստան եւ օր առաջ նաեւ կապանում Իրանի հյուպատոսության բացումը կատարի։ Դե մի քանի բանով պայմանավորված է, նախ հենց Էրդողանի տարածաշրջանում լինելը, նույն մեր գրավյալ տարածքներում նոր օդակայարանի բացման հետ կապված, նաեւ այն, որ վերջի շրջանում Իսրայելը նաև Ադրբեջանում ավելի ակտիվացրել իր գործունեությունը, եւ թե Ադրբեջանում, եւ թե Իրաքի Քրդստանում։ Վերջի 15 օրը նաև տեսանք, որ Իրանը շատ կոշտ վերաբերմունք ցուցաբերեց Իրաքի Քրդստանի շրջանին, ռմբակոծում էր 15 օր շարունակ, եւ դրա պատճառը հայտնում էր այն, որ 17,000 զինիալներ խմբավորվել են Իրաքի Քրդստանում, որը նպատակ ունեն, եթե Ադրբեջանի տարածքից ինչ-որ ոտնձգություն Իրանի դեմ լինի, իրենք թիկունքից նաև հարվածեն Իրանի բանակին։ Դե բնականաբար իրենք փորձեցին չեզոքացնեն այդ վտանգը նախ Քրդստանում եւ անցան նաև Ադրբեջանի սահմանում զորավարժություններին։ Զորավարժությունները նաև մի հետաքրքիր պատասխան էր Ադրբեջանին, որովհետև Պրահայի հանդիպումից հետո ադրբեջանական մի քանի պաշտոնյա անվերջ հայտարարում էին, որ Փաշինյանը արդեն տվել է Սյունիքը, սյո վերջացավ, էլ բան չկա, ու դա հիմնականում միտված էր Իրանի արձագանքը ստուգելու, որ թե Իրանը ինչ է արձագանքել, որովհետև ըստ երևույթի միայն Իրանն այս պահին, որը անվերջ խոսում է Հայաստանի տարածքային ամբողջականության եւ Սյունիքի պահպանման մասին, շատ բնական էր, որ Իրանի արձագանքը արդեն պիտի լիներ զորավարժություններ, զորավարժություն անել հարձակողական բնույթի, որը նաեւ կարծում եմ ուղիղ տեքստով պատասխաներ ադրբեջանական կողմին, որ Իրանի ռեակցիան ինչ է լինելու, եթե պիտի Սյունիքը չլինի։ Դա նաև ավելի դրական մեսիջ ուներ նաև մեզ համար, թե ի վերջո մեզ մոտ էլ անվերջ հասարակությանը խոսքը գնում է, որ Իրանը ընդամենը խոսքի սահմաններում այս ամեն ինչը ասում եւ գործնական ոչ մի բան տեղի չի ունենում։ Նաև այդ պատկամը ուներ մեզ համար, որ տեսեք, որ կա նման գործողություն, եթե սպառնալիքը ավելի մեծանա տարածաշրջանում։ Իրանի արտգործնախարարը նաև Հայաստանում հայտարարեց, որ եւ Հայաստանում, եւ Ադրբեջանում անցանկալի է իրենց համար օտար ուժերի ներկայությունը։ Ում նկատի ուներ։ Տեսեք, Իրանի խոսույթը օտար երկրա ուժերի ներկայությունը հիմնականում խոսում է վերտարածաշրջանային ուժեր։ Հիմա սոցցանցերում անընդհատ խոսում է, բայց եթե այդպես ա, ուրեմն հանդուրժում են ռուսերի ներկայությունը, չգիտեմ, նման խոսուկ է տարածվում։ Իրանը բազմիցս երկարամյա դիվանագիտական պատմության ընթացքում նաև հայտարարել է, որ տարածաշրջանի խնդիրները պիտի լուծեն տարածաշրջանի երկրները եւ այլ երկրներ, այլ մայր ցամաքներից չգան եւ տարածաշրջանի հարցերը լուծեն։ Ինքը հիմնականում դա նկատի ուներ։ Դե շատ բնական է, որ Ադրբեջանում հիմա մեծ թվով կուտակված ահաբեկիչներ կան, Իսրայելը շատ ինտենսիվ աշխատում է Ադրբեջանում, օրինակ Լանքերանի տարածաշրջանը գրեթե մի փոքր Իսրայել է, եւ արդեն Ադրբեջանի կառավարությունը նաև Լանքերանում ռազմական օդակայարան հատկացրել Իսրայելին, եւ այդ բոլորը մենք տեսնենք, որ լոգիստիկ ինչ-որ
բան ապահովել Իսրայելի համար է նշանակում արդեն մեր գրավյալ տարածքներում Արցախում երկու օդակայարան կառուցել են իրենք եւ գումարենք Լանքերանի օդակայարանի հետ դա կլինի 3 օդակայարան, որը հիմնականում չեմ կարծում որ դա Հայաստանին է ուղղված, Հայաստանի դեմ է ուղղված։ Դա տարածաշրջանային լոգիստիկ հարց լուծելու մանավանդ պատերազմական իրավիճակում։ Դե բնական է որ նաև շեշտեց Հայաստանին, թե Հայաստանի տարածքում շատ բնական է նկատի պիտի ունենա ԵՄ քաղաքացիական դիտորդներին։ Ամեն դեպքում ես կարծում եմ որ Իրանի նախարարը պրոտոկոլից ելած նաև երկու կողմին են նշում, որովհետև մինչ այդ շատ ուղիղ տեքստով Ադրբեջանի մի քանի պաշտոնյայի Իրանը ուղիղ ասել է, որ ինչի հանդուրժում տարածաշրջանում ահաբեկիչների եւ այլ երկրների դավադիր ներկայությունը։ Շատ բնական է որ Ադրբեջանը այդ դեպքում ասելու էր որ տեսեք Հայաստանում էլ է նույնը, դե իրանական նաև խոսույթին ծանոթ լինելով որ իրենք փորձում են միշտ երկու կողմին էլ պահեն, եթե ինչ որ պարիտետը պահում են, հա, այդ դրա պատճառով նաև դա է ասվել։ Ամեն դեպքում Իրանը չի ցանկանա որ իր սահմաններին հայտնվեն, ասենք, ՆԱՏՕ-ական երկրից գացող ինչ որ դիտորդ։ Շատ բնական է դա, ասենք անբնական ոչ մի բան չկա, ու նաև ես կարծում եմ որ դա մենք պիտի իրանական կողմին հավաստիացնենք, որ այդ դիտորդների գործունեությունը մղված չի Իրանի դեմ։ Եթե մենք դա այդ օրակարգը, այդ խոսույթը նաև փոխանցենք Իրանին, ես կարծում եմ որ դա արդեն մտահոգություն չի լինի։ Ամեն դեպքում մենք Իրանում մեր օրակարգը ցավոք վերջի, ասենք 30 տարվա ընթացքում մեր պետական օրակարգը մենք Իրան չենք դարը, ինչքան էլ որ ընդեղ ունենք, ունեցել ենք եւ ունենք դեսպաններ։ Ասենք Ադրբեջանի դեսպանը Իրանում մի այլ կարգի ակտիվ է։ Օրինակ որն է պատճառը մեր пассивության, ի՞նչն է խանգարում։ Դոկտորինի բացակայություն, տեսլականի բացակայություն, որ դու ի վերջո ի՞նչ ես ուզում տարածաշրջանում, ի՞նչ տեսլական ունես, ի՞նչ նպատակ ունես։ Երբ դու ունենաս նպատակ, շատ բնական է, որ նպատակիդ ուղղությամբ կգնաս եւ դաշնակիցները ձեր կբերես, կգնաս եւ քո խոսույթը եւ քո օրակարգը կտանես այլ երկրներ։ Դրանք, պարոն Արաքյան, հիմա օրինակ Իրանը հստակ ներկայացնում է թե ինչ է ուզում այս իրավիճակում։ Հայաստանի ձեռք է մեկնում, կարծես թե Սյունիքի հետ կապած, անգամ Զենքի հետ կապած բացահայտ խոսում է Իրանը, որ դիվանագիտական լեզվով է միշտ խոսում, բայց Զենքի առումով եւս բացահայտ խոսում է։ Ինչն է պատճառը, որ Հայաստանը հապաղում է, Հայաստանը այդ մեկնած ձեռքը չի սեղմում։ Տեսեք, 18 թվականից հետո ոչ մի այն, ասենք, Ռուսաստանում էր խոսվում, որ Հայաստանում տեղի է ունեցել գունավոր հեղափոխություն, արևմտամետների հեղափոխություն, նույն խոսույթը նաև կար Իրանում, որ Հայաստանը փորձում է իր քաղաքական վեկտորը փոխի։ Ինչքան էլ փորձեցին Հայաստանում հենց նույն ընդդիմադիր բաց արևմտամետ Հայաստաներ ունեցող քաղաքական ուժերը ներկայացնեն, որ ոչ, այս ուժերը ռուսի դրածոներն են եւ ինչ ու ինչ են, փորձելով որ իրենց միայն պահեն այդ մենաշնորը արևմտամետ լինելու, ամեն դեպքում պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո մենք նաեւ ականատես ունենք, որ մեր իշխանությունները փորձում են քաղաքական վեկտոր փոխեն, եւ շատ բնական է, երբ դու քաղաքական վեկտոր ես փոխում, այն էլ այս իրավիճակներում, դու չի պիտի հարաբերություններ, շատ սերտ հարաբերություններ ունենաս այն պետությունների հետ, որը համարվելու են արդեն այդ քո նոր վեկտորի ընդդիմադիրները։ Շատ բնական է դա։ Ցավոք մենք նման խաղի մեջ ենք ընկել, փոխարեն մեր պետական շահերը փորձենք թիվ 1 տեղում առաջի օրակարգում պահենք, մենք խոսում ենք գաղափարախոսություններից, խոսում ենք ժողովրդավարությունից, եվրոպական արևմտյան արժեքներից, դա շատ լավ բան է, բայց այն ժամանակ որ դրանք քեզ կբերեն օգուտ, դու մի տարածաշրջանում ես, մի աշխարհագրություն ունես, որի քո ամենավստահելի հարևանը Իրանն է, այն միաթող
հիշեն հենց մեր իշխանավորները այն ժամանակ, որ Լարսը անընդհատ փակվում էր, մեր ցորենը, ալուրը, բենզինը, այդ բոլորը գալիս էր Իրանից։ Այն ժամանակ, որ Արցախը գտնվում էր մեր վերահսկողության տակ, 30 տարի Իրանը չխոսեց ոչ մի բառ, որ ինչ որ օրինակի, ամեն ինչ որ խոսույթը, որ անգամ մենք դա Եվրոպայում, Ամերիկայում տեսանք, որ հայերը գրավել են Ադրբեջանի ինչ որ տարածք եւ պահում են օկուպացիայի տակ, մենք նման խոսույթ Իրանից չտեսանք։ Արցախում, Արցախի բարելանյութը որտեղից էր գնում։ Այսինքն Իրանը ինչքան էլ որ տեսեք անպայման չի որ ամեն ինչը բերես բաց լուրերով ասես, Իրանը շատ լուր, բայց շատ սերտ կապեր էր փորձում պահպանել Արցախի հետ։ Անգամ ես գիտեմ, որ իրենց շրջանակներում դիվանագիտական նաև խոսքարու Խոդաֆարինը մի կերպ բաց են այն ժամանակ, որ դեռ մեր վերահսկողության տակ էր Արցախը, որ թե ինչ անենք, թե հիմա Իրանք Ադրբեջանի հետ ունեն խնդիր, բայց այդ սահմանակետը պիտի բացենք եւ մենք փորձենք առևտուր անենք։ Նման անգամ միտք է իրանց մոտ գնաց, որ ես կարծում եմ, եթե մենք նաև այդ օրակարգը տանեինք, որ մենք էլ ենք ցանկանում նման բան, ես կարծում եմ, ինչ որ բան կարողանայինք այն ժամանակ, որ կար, ասենք, Արցախը ամբողջությամբ, նաև կկարողանար սահմանակետ ունենալ ուղիղ Իրանի հետ եւ ավելի ուղիղ շարժվել։ Տեսեք, վերջի շրջանում, երբ Գորիս Կապան ճանապարհը ադրբեջանցի գրավեցին, հիմնականում դա արվեց Իրանի դեմ, որովհետեւ ինչ էր պատճառը, Ադրբեջանը հայտարարում է, որ ցանկացած այլ երկրիա բեռնատարներ, եթե պիտի մտնեն Արցախ, պիտի թույլտվությունը Բաքվից ստանան։ Բայց իրանական կողմը դա հաշվի չառնելով ամեն օր վարելիք էր մտցնում Արցախ։ Վերջապես ադրբեջանցիք փորձեցին ճանապարհը գրավեն, փակեն եւ իրանական բեռնատարների վարորդներին անգամ մի երկու ամսով փակի տակ պահեցին։ Եթե այս բոլորը մենք տեսնում ենք Իրանի կողմից, ու եթե մի քիչ փորձենք բաց լրատվությունից մի քիչ խորանանք գնանք, կտեսնենք, որ մեր հարաբերությունները, ասենք Իրանի կողմից նաև հարաբերությունը Հայաստանի հետ ավելի ռազմավարական բնույթ է ունեցել, որովհետև շատ քաջ գիտակցել են իրենք, որ Հայաստանը շատ կարևոր դիրք ունի Հարավային Կովկասում, և Հայաստանի անկումը նաև կարող է մեծ սպառնալիք լինի իրենց համար, շատ բնական է, որ իրենք պիտի փորձեն այս պահին փորձեն իրենց անվտանգությունը պահպանելու համար նաև խոսեն Հայաստանի անվտանգության մասին։ Սա մի պատմական ժամանակաշրջան է, որը եւս մեկ անգամ Հայաստանի եւ Իրանի շահերը շատ սերտ իրար շահկապված են։ Իրանի արտգործնախարարը Հայաստանում նաև մի ուշագրավ հայտարարություն է արել, որ Ալիևը վստահեցրել է իրենց, որ նպատակ չունի, չի ուզում սահմանների փոփոխություն։ Սա ինչպես հասկանալ, արդյոք Իրանը ռազմական, օրինակ սեպտեմբերի 13-ի իրադարձությունների ժամանակ միջնորդի դեր է ստանձնել, կամ ինչ որ ձևով փորձել է Ադրբեջանի խորժակը զսպել, ինչի մասին է խոսում։ Այո, եղել է նման բան, որ Իրանը նաև փորձել է միջնորդի, ու տեսեք ինչի համար այս սեպտեմբերի կարճատև պատերազմին Ադրբեջանը փորձեց ջերմուկով հարվածել եւ ոչ թե հարավով։ Դա նպատակը հիմնականում այն էր, որ Իրանի կրակահերթերից հեռու լինին, եթե նման բան կար, որ ասենք փորձեն չեզոքացնել նաեւ իրանական կողմին։ Եթե արդեն Իրանը մեր տարածք մուտք գործեր, արդեն դա առիթ կստեղծեր Թուրքիայի համար, որ Թուրքիան էլ մուտք գործեր մեր տարածք։ Այն որ նախարարը նաև ասում է, որ Ալիևը նման բան իրենց երաշխիք է տվել, նաև երեք Իրանում Ադրբեջանի դեսպանը նաև նման հարցազրույց էր տվել, որ մենք երաշխավորում ենք, որ դա Հայաստանի սահմանը Իրանի հետ չի կտրելու, բայց դե Իրանում նաև շատ լավ գիտեմ, որ այդ բոլորը դիվանագիտական, այսպես ասած, լոլոներ են, որը փորձում են այս պահին Իրանում ուժեղացնեն այն դիվանագետների դիրքը, որոնք ավելի շատ ադրբեջանամետ են։
Փորձեն նրանց այդ լրատվական սնուցումը տան, որ տեսեք Ադրբեջանը դեմ չի, այսինքն ինքը երաշխավորում է, որ սահմանը չի չեղարկվի Իրան-Հայաստան սահմանը, ուրեմն ինչի դեմ եք արդեն. Բայց Իրանը բարձր մակարդակով շատ լավ գիտի, որ սուվերեն միջանցք, դեռ չենք խոսում Սյունիքի կորուստի մասին, խոսում ենք ընդհանրապես սուվերեն միջանցքի մասին. Դա հետագայում վերացվելու է սահմանակծի, դա հետագայում փորձելու են օգտագործել Հայաստանի դեմ, դա փորձելու են օգտվել Իրանի դեմ, Իրանի առևտրային ուղիները ամբողջությամբ շրջափակելով և կախյալ պահելով թրքական երկրների քմահաճույքին։ Եվ այդ պատճառով Իրանը չի հանդրուժի, ասինքը սուվերեն միջանցք, տեսեք, եթե վերջի շրջանում իրանական մամուլը։ Գնենք, այսինքն այն պատկերացմամբ, որ թուրք ադրբեջանական տանդեմը ունի միջանցքի հետ կապված, հենց այդ գաղափարին է դեմ Իրանը, թե նաև ապաշրջափակման հետ կապված որոշակի խնդիրներ։ Ապաշրջափակման հետ կապված Իրանը դեմ չի, Իրանի առաջարկը նաև պատերազմի ընթացքում, որ առաջին եկավ Երևան նաև, դա է, որ եկեք ապաշրջափակենք այս բոլոր տնտեսական ուղիները, մենք էլ կօգտվենք, դուք էլ կօգտվեք, ամբողջ տարածաշրջանը կօգտվի։ Չեմ կարծում, ոչ մի տրամաբանական միտք դեմ լինի ճանապարհների բացմանը, բայց մենք բազմիցս տեսնում ենք, չէ՞, որ հայկական կողմը ասում է, որ մենք տալիս ենք, եկեք, անցակետ բացեք, ճանապարհը կա, ձեր անվտանգությունը ապահովված է, որ պիտի անցնենք։ Իրենք ինչի համար չեն ընդունում, շատ պարզ չեն ընդունում, որովհետև այլ նպատակներ ունեն։ Եվ այդ նպատակների համար իրենք չեն ուզում հիմա մտնեն նման պայմանագրի տակ և փորձում են ավելի հարմար առիթի նաև իրենք իրենց նպատակները հետապնդեն։ Հետևաբար Իրանն էլ դա շատ լավ հասկանում է և փորձում է ինչքան շուտ կարողանա նաև գոնե սպառնալիքներով կամ իր ռազմական ներկայությամբ ցույց տա, որ ինքը դեմ է, բայց վերջի շրջանում տեսնում ենք, որ իրանական մամուլում անգամ փորձագիտական շրջանակները արդեն այլ խոսույթ են տանում, այն որ Հայաստանի իշխանություններն են արդեն ինչ-որ դավադիր խաղերի մեջ և փորձում են իրավական լուծումներով համաձայնվեն տալ միջանցք։ Ես կարծում եմ, ասինքն դա լինելու է շատ ռիսկային և արկածախ խնդրություն, եթե մենք նման քայլի ենք դիմելու, դե հիմա ձևերը կան, ասինքն մեր իշխանությունները դրան շատ լավ ծանոթ են, մի հատ պատերազմ են ստեղծելու, այդ պատերազմը մի հատ նահանջ են տալու, ասելու են մենք պարտվեցինք, դա նաև ձևերից մեկն է հանձնելու ինչ-որ տարածք, որ իրենք փորձով ցույց են տվել, որ այդ կողմնակից են ավելի։ Բայց եվ այնպես Իրանը նաև դա է ասում, որ եթե դուք անգամ համաձայնեք, որ ձեր տարածքը ինչ-որ փոխանակեք այլ տարածքի հետ և տակ սուվերեն այն միջանցքը, որը Իրանին վերջնականապես շրջափակման մեջ կդնի, Իրանը նաև մեզ այդ մեսիջը տալիս է, որ մենք դա թույլ չենք տա։ Եվ դա լինելու ասում եմ արկածախնդրություն, որը այդ ժամանակ է, որ տարածաշրջանի ազդեցիկ երկրները իրենց իրավունք են վերապահելու մեր փոխարեն որոշումներ կայացնեն։ Տեսեք, Իրանը ասում է, որ սահմանների փոփոխությանը դեմ է և ընդհուպ միջև զենքի ուժով կարող է այդ ամենի դեմը կանգնել։ Միջանցքի պարագայում կարող ենք ակնկալել նաև այդպիսի միջամտություն Իրանից, որ ինքը կարող է նույնիսկ զինված… Տեսեք, ակնկալությունը շատ լայն ասված է, մենք չենք կարող, ոնց որ ասած, նստենք թախտին, սպասենք, որ երբ է մեր բախտը գալու դեպի մեզ, ասենք Իրանը երբ է գալու մեզ օգնելու, դա մենք ենք, որ պիտի թույլ տանք, եթե խոսքը գնում է, որ մենք դեռ սուվերեն պետություն ենք, մենք է, որ պիտի, այսինքն մեր բնական դաշնակցին հրավիրենք, որ գա և ոչ միայն իր անվտանգության հարցերը լուծի, նաև մերն էլ լուծի։ Դա մենք պիտի թույտանք, մենք պիտի հրավիրենք, երբ մենք դա չենք անում, Իրանը փորձում է, ասենք, հյուպատոսարան բացի, փորձի ավելի
ներկայություն լինի այն տարածքում, որտեղ կա մեծ սպառնալիք նախ իր համար եւ երկրորդը նաեւ մեզ համար։ Հետեւաբար այս հպատոսարանի բացումը այս պահին ազդակեր ուղված իհարկե, այսինքն Իրանը բազմիցս ես կարծում եմ ոչ միայն այս իշխանության ժամանակ, նախորդ իշխանությունների ժամանակ էլ անվերջ փորձել է Սյունիքում ներկայություն լինի։ Եթե հիշում եք արոտավայրերի բարձակալության խնդիրը, այսինքն մի պահ պատկերացրեք, որ Իրանը պիտի ոչխար բերեր արածածներ մեր արոտներում, դա այլ ծրագիր էր։ Բայց երբ մեր հասարակությունը նաև պաթոսախառը փորձում է, այսինքն ինքի այն ճյուղը կտրի, որի վրա ինքը նստած է, դե հիմա փորձում են ուրիշ ձև, ասում են դա չուզեցիք, եկեք հյուպատոսարան են բացում։ Հիմա հյուպատոսարան են բացում, ուրիշ բան են ասում մեր հասարակության մեջ, որ տեսեք, չգիտեմ, Իրանը փորձում է ռուսի հետ համագործակցելով մեզ վերջնական տապալի։ Այսինքն այս խոսույթները, որը հիմնականում մեկ աղբյուրից են գալիս, սա ասենք արևմտյան և սիոնիստական աղբյուրներից, որի իրանց լրատվամիջոցները ազատորեն Հայաստանում աշխատում են և փորձում են մեր ազգային անվտանգության դեմ ինչ-որ խոսույթներ այնպես տարածեն հասարակության մոտ, որ հասարակությունը դա ասի, ոչ թե իրենք դրսից։ Արդեն մեր հասարակությունն են գնում մի հատ վիճակի մեջ, որ արդեն ասում է, ես չեմ հասկանում Իրանը Ռուսաստանի հետ ինչ է անում, Իրանը Թուրքիան, Իրանը։ Միջալից 3 գումարած 3-ի մասին եւս խոսել է Իրանի արտգործնախարարը եւ դեմ չի արտահայտել եւ կարծեք առաջի անգամ 3+3 ձևաչափ առաջարկել է Իրանը պատերազմի ժամանակ, եւ դեռ պատերազմը ընթանում էր, առաջին եպ եկավ, առաջի դե չի լուսաբանված հանդիպումները, որ առաջին եկավ Բաքու, Երևան, Մոսկվա եւ Անկարա, հիմնական Իրանի առաջարկը դա էր, 3+3, դա ինչ է նշանակում, տարածաշրջանի երկրները լուծում են իրենց խնդիրները։ Դրանից հետո Էրդողանը փորձեց դա հանրայնացնել, որ 3+3 ձևաչափ կա, բայց 3+3 ձևաչափը առաջի անգամ առաջարկել է իրանական կողմը, որ եկեք այս ձևաչափով մեր տարածաշրջանի հարցերը մենք լուծենք, փորձենք երկխոսության գալ իրար հետ կողմերով, և վերջնականապես լուծենք, որ ուրիշը չգա տարածաշրջանում մեր փոխարեն որոշում մեր կայացնի։ Դա եղել է Իրանց խոսույթը, Իրանը չի էլ թաքցել հիմնականում դրա մասին, որ կողմնակից է ճանապարհների ապաշրջափակման 3+3 ձևաչափը, որը տարածաշրջանային լուծումներ էր ակնկալում։ Դա շատ բնական և ռեալ դիվանագիտությունն է Իրանի կողմից, դա մենք պիտի հիմա մտածենք, որ արդյոք մեր խաղացած ձևը ռեալ է, թե ռեալ չի հիմա, բոլորը դեռ հրճված են արևմտյան մատուցած կոնֆետներով, թե հիմա ինչքան էլ որ մենք ասենք, հիմա հասարակության մոտ մի այլ էйֆորիայի մեջ են իրենք, և արդեն առաջի համաշխարհային պատերազմի նման 100 տարվա բանը կրկնվում է, մենք էլ հիմա նորից, այն ժամանակ էլ մենք տարվեցինք բրիտանական կայսրության այդ լոզունքներով, որ հայկական խնդիր կա և պիտի հայկական խնդիրը լուծվի, հենց այն ժամանակ, որը իրենք փորձում էին տարածաշրջան մուտք ունենալ, և մենք ընդեռնելով նաև բրիտանական ծոցը տարածաշրջանում համարվեցինք որպես բրիտանական շպիոններ, թե փլուզվող ռուսական կայսրության կողմից և թե փլուզվող օսմանյան կայսրության կողմից։ Պատմությունը կրկնվում է։ Նույն համարիա, թե նույն ձևով կրկնվում է։ Եվ ուզում եմ առադառնանք Իրանի ներսում կատարվող ակցիաներին, բողոքի ակցիաներին։ Իրանին հաջողվում է վերահսկողության տակ պահել, և արդյոք դրսի ուժերը կկարողանան ավելի բորբոքել և ներսից այսպես պայթեցնել։ Տեսեք, վերջի այս, Իրանը քիչ չի ունեցել նման ցույցեր, նման բողոքներ, կարող ենք գոնե վերջի 20 տարվա մեջ թվարկենք առնվազն 10 նման մեծ ցնցումներ Իրանում, բայց այս վերջինը մի այլ կարգի է։ Կարող ենք ասենք, նրանք, որը մեդիայի ուսումնասիրություններով են հետաքրքրված, կարող են այս ցույցերը ուսումնասիրելով
տեսնեն, թե արևմտյան ընդդիմադիր մամուլները ինչ masterclass են անցկացնում soft power-ի, փափուկ ուժի ազդեցությունը, ասենք, մի երկրում, որ ինչպես ես դու կարող մեդիայով ղեկավարես ցույցերը, ու այս մեծ մասշտաբի։ Իրանը այս անգամ փորձում է նախորդ անգամների պես չվերաբերվի, ինչքան էլ որ կոշտ դիմադրությունը ցույց տալի ցույցերին, որտեղ կա ավելի մեծ սպառնալիք, շատ բնական է, դա միայն վերապահված չի կամ միայն հատուկ չի Իրանին, այսօր Ֆրանսիայի հիմա վերջի ցույցերը տեսեք, հենց երկու օր առաջ լրագրողի աչքը հանեցին հենց ֆրանսական ոստիկանությունը, այսինքն երբ միտեղ կա սպառնալիք, դու կոշտ կվերաբերվես, բայց այս անգամ Իրանը փորձում է նաև մեղմացնի բոլոր այն խնդիրները, որը կուտակվեր են, որտեղ ի վերջո եթե չլինի խնդիր, չես կարող դու ժողովրդին այդ կերպ հանես ոտի, ուրեմն կա խնդիր։ Իրանը փորձեց այս անգամ նախորդ անգամներին հակառակ ավելի ինքն էլ փափուկ մոտենա մեդիայի հարցով, մենք արդեն առաջի անգամվա համար Իրանի պետական հեռուստաընկերություններում լուրջ քննադատական ելույթներ տեսանք, կլոր սեղաններ, որտեղ լուրջ քննադատում են Իրանի պետության և համակարգային խնդիրները, դա չի եղել մինչև այս։ Հետևաբար նաև հիմա փորձում է Իրանը այդ ձև մեղմացնի, այո, որտեղ կա զինյալ խմբավորումների կուտակում, Իրանը շատ կոշտ է վերաբերվում, մենք եթե Զահեդան քաղաքի, ասինքն Բալուչների շրջանն է, հարավ-արևելյան սահմանը, որը Պակիստանի հետ է, այդ բախումների հոլովակները նայենք, եթե մի պահ չասես Իրանում է սա, կասես Սիրիայում է։ Ամեն դեպքում նպատակն է Իրանը սիրիականացնել, որովհետև զենքը երբ մտավ, խմբավորումները զինվեցին, արդեն իրենք զինյալ, ոստիկանությունները զինյալ պայքար, արդեն ամեն կողմից զոհերը սկսեն շատանալ, և այդ ձնագնդիկի էֆեկտով պիտի մեծանա, ինչպես որ դա արեցին Սիրիայում, մի ասենք ծեծ կրտուկից սկսեց մի երեխու, որ այդ վերացվեց են, որ երեխու ծնողը սպանեց այդ ոստիկանին, ու այդ ձև այդ երկրում հասավ այս իրավիճակին։ Դա նպատակը կա Իրանում, Իրանը փորձելու է, եթե դուրս գա այդ շրջանակներից, որը մոտավոր իրենք սահմաններ են ինչ շրջանակներա ցույցերի համար, ես կարծում եմ, այո, ավելի կոշտ էլ կվերաբերվի, որտեղ ամեն դեպքում սա միայն ինչ-որ քաղաքացիական ցույցեր չեն, այդ քաղաքացիական ցույցերի անվան տակ հիմա տեսնենք, որ ձերբակալվում են բազմաթիվ այլ երկրյա նախկին զինվորականներ, որոնք Իրանի տուրիստական վիզայով մուտք են գործել, այսինքն տուրիստներ են, որը մտել են, բայց փորձում են ներսում համակարգեն ցույցերը, այսինքն դա տեսնենք, որ համակարգված է, այսինքն ցույցը ունի մեկ կողմը հասարակական խնդիրներին, այդ կուտակումներից սկսած ինչ-որ բողոք, բայց այդ բողոքը շահարկվում է այն ուժերի կողմից, որը տարիներ շարունակ խոսել են Իրանում ռեժիմ չենջի մասին, համակարգային փոփոխությունների մասին և տապալման մասին համակարգի, և իրանք փորձում են հիմա օգտագործվեն, ցավոք նաև ցուցարարներն են օգտագործվում, և հիմնականում զոհը լինում է ցուցարարներից։